Հարց էին բարձրացրել, որպեսզի խոսեմ վերջին տարվա մասին, բայց երևի ամենաճիշտը կլինի խոսեմ 30 տարիների ամփոփման մասին և իրականում ինչ է սպասվում, ինչ է սպասվում Հայաստանին, ինչ է սպասվում հայերին. Իսկ թվում է այդքան էլ լավ չեք հասկանում, սկսած ամենագրագետ մարդուց հայերից, մինչև ամենաանգրագետը կամ ամենա վախկոտը և դրա համար գտնենք ամեն մի հարցի նորից մեկ պատասխան. ԿԳԲ-ի գործակալները. Ինչպես գիտենք, չհաշված այն, որ ամբողջ Հայաստանը թալանվեց, ավիրվեց, և նախորդ ֆիլմերը նայած կլինեք, որ Հայաստանը, եթե վերցնենք առանձին միավոր այն ժամանակվա իր 30,000 քառակուսի կիլոմետրով 3.5 միլիոն մարդով և միևնույն ժամանակ ունեցած գործարանների, ֆաբրիկաների, գիտահետազոտական ինստիտուտների քանակով, ապա այդ ամենը միասին 91 թվականին մոտ 1200 խոշոր ու միջին գործարաններ, 31 գիտահետազոտական խոշոր ինստիտուտներ և այլն, այդ ամենը միասին կազմել են 17 տրիլիոն ԱՄՆ դոլար։ Եվ այսօր Հայաստանը նույնիսկ մեղ չի կարող արտադրել, միայն ասում են զինվորական ինչ-որ բաներ են արտադրում, Հայաստանը արտադրում է միայն զինվորների համար շորեր, անվորակ կոշիկներ և նույնը ոստիկանների համար, նրանցը որակով իհարկե, քանի որ իրենց հետևն են պաշտպանում ոստիկանները, միայն դա ուրիշ ոչինչի նման չէ Հայաստանը, այսինքն Հայաստանը իջել է առաջնային իր դերից ամենաներքևին դերը, և մեղավորը սրանք են, այս բոլորը միասին դրա մեղավորներն են, որովհետև եթե մարդը ունեցել է պաշտոն և չի կանգնեցրել այդ ամենը կամ ինչպես մի քանիսը չի հեռացել, բայց հեռանալուց հետո նույնիսկ սրանք կարող էին արձագանքել, հեռվի չի արձագանքել, ապա բոլորը դավաճաններ են։ Եվ հենց այդպես էլ հունվարի 4-ի ավակների խորհրդի ժամանակ, հանդիպման ժամանակ ասվել է այդ մասին, կխոսեմ այդ մասին աշխարհի տերերի վերջին հանդիպման խոշոր և ճշգրիտ հանդիպման մասին, որը իհարկե խոսում է միայն և միայն երրորդի պիկը, որտեղից սկսել և Հայաստանի մասին մոտարապես 7 րոպե խոսակցություն է եղել, որը 1 ժամ 48 րոպե խոսակցության ժամանակ 7 րոպեն Հայաստանի համար դա մեծ թիվ է։ Սատանաների կնքահայրը։ Եվ եթե վերցնում ենք այստեղ սրան, թե վերցնում ենք այստեղ, ապա սրանք բոլորը դրանք ճղճիմ, անվողնաշար, միայն լիքը սառնարան և սպիտակ վերնաշապիկ և փոխկապ կապելու համար, բոլորը գնացել են ծախման, միևնույն ժամանակ, եթե դիտարկում ենք ամբողջը 30 տարիների ընթացքում, ապա մեծամասնությունը դրանք եղել են ջհուտներ, կիսահայեր, ոչհայեր, եղել են ծակումով նաև ռուսներ հայի աննազգանունով, ադրբեջանցիներ հայի աննազգանունով և նույնը թուրքեր։ Եվ ինչի համար է Հայաստանին այդ բախտը վիճակվել, որպեսզի Հայաստանը քանդվեր։ Եվ դա ձեռք է տվել ոչ միայն ռուսներին, թուրքերին, ազերիներին, այդ ժամանակ ձեռք է տվել նաև աշխարհի տերերին։ Գիտեք, աշխարհի տերն ով է, ամեն անգամ չշեշտեմ այդ մասին։ Եվ եթե մենք դիտարկում ենք այս սատանայի կնքահորը, որը բոլորին այս շքախմբերը բոլորը վերացրեց, վերջում մնաց միայն ինքը, և միևնույն ժամանակ իբր նաև ինքը որպես առաջին նախագահ պետք է մնար Հայաստանում,
Եվ այս մյուս լեկտին պետք է իբր փախչեր, քանի որ կատարվել էր հոկտեմբերի 27-ը, բայց այս լեկտին ոչ թե փախավ, այս լեկտին Լևոնի Լակոտի հետ միասին, Դավիթ Կոչվացի հետ միասին, Ամերիկայում գտնվող այդ 1-2 միլիոն հայերին շահագործում, օգտագործում և նրանց նույնիսկ ծեծի և դաժանության են ենթարկում, եթե իրենց օրենքներին չի ենթարկում։ Նույնը սա Մոսկվայում իրական հարուստ հայերին վերացնելուց հետո, ինչպես նշել եմ նաև Սերժ Իլավյան և այլն, դրեցին իրենց արկ ու կարգը, բայց այդտեղ որոնք կան, այդ բոլորը դրանք Պուտին, Լևոն, Պուտին, Սերժ, Պուտին, Ռոբերտ, դրանց ծառաներն են, դրանց փողերն է վրցվում։ Եվ Լևոնը շատ ճարպիկ ձևով, կառավարությունը հանձնելով սրան, սա հաջորդ Բաքվի ԿԳԲ-ի լրտեսին և վերջապես ամենակարևոր լրտեսին և Լևոնի ճտին, որը խեղկատակության միջոցով կործանման է տանում Հայաստանը, այսօր հայտնվել եք ամենավատարագույն իրավիճակում, քան 1915 թվականին էր։ Եվ այդ բոլորը ոչ միայն վերաբերվում է հայաստանաբնիկներին, այլև աշխարի հայերին։ Ես չգիտեմ ում համար ինչպես է, բայց նորմալ մարդու համար ամենակարևորը, որ երկրում էլ որ լինես, հարցնում են ինչ ազգից ես։ Եվ որ ներկայանում ես, կամ նրանք խոսում են հարգանքով քո ազգի մասին, կամ լռում են այդ մասին։ Մինչև Նիկոլի վերջին այդ խայտառակ առևտուրը Արցախի հանձնումը, հայերի մասին միշտ էլ լավ կարծիքի են եղել աշխարի տարբեր ծայրերում, բայց այժմ հայերը և հայաստանցիները հայտնվել են ամենավատարագույն, ամենազզվելի իրավիճակում, նրա համար, քանի որ առևտրի ժամանակ Նիկոլը այնպիսի դրամատիկ և խեղկատակ խաղ կատարեց, մերժելով ԱՄՆ-ին, մերժելով Ֆրանսիային, մերժելով Շվեդիային, մերժելով Իրանին, Հնդկաստանին և այլն, Հայաստան, Արցախը և նաև Զանգեզուրը ցանկանում են նրանք հանձնել իրենց իրական տիրոջը։ Եվ ինչ է այսօր հայաստանցիները հայտնվել այդպիսի իրավիճակում։ Այդպիսի իրավիճակում եք հայտնվել դրա համար, եթե ես մինչև օրս խոսում էի միայն հայաստանցիների մասին, ապա աշխարի ցանկացած ծայրում ապրող հայը թող չմոռանա, որ դրանից հետո, եթե Հայաստանը վերացավ կամ ինչպես Պուտինն է ցանկանում մտավ Ռուսաստանի կազմի մեջ, Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո, որին տեղյակ է այս տականքը և որին տեղյակ է նաև այս տականքը, սրանց մասին չգիտեմ իհարկե, այդ երկու տականքը, որոնք ներկա են, ապա հետագայում Ռուսաստանի կազմում մտնելուց հետո, պետք է դառնա Անդրկովկասյան Հանրապետության ավտոնոմ մարզ Հայաստանը, մտնելով Ադրբեջանի կազմի մեջ։ Ինձ թվում է հասկացակ Պուտինյան այդ ամենի կատարվելիքը և սրանով ցանկանում են ոչ թե ցեղասպանությամբ, այլ նախ Արցախին այսօր հասցնելով այդ իրավիճակին սովամահության, որպիսի Նիկոլը արտահայտի, որ արցախցին 100,000 մեր արցախցիները, որպիսի սովամահ չլինեն, մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ։ Իսկ Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո անմիջապես Ադրբեջանը մտնում է Ռուսաստանի կազմի մեջ, Հայաստանը որպես առանձին հանրապետություն, Ադրբեջանը Արցախի առանձին հանրապետություն,
Հետագայում Մոսկվայում կատարվում է համագումար եւ համագումարում որոշում են, որ օրինակի համար Ռաստովի եւ Կրասնադարի մարզերն են միացնում, ինչպես նաեւ միացնում են նաեւ Հայաստան, Ադրբեջան, Վրաստանը Անդրկովկասյան Հանրապետության մեջ, եւ որը ղեկավարվում է Բաքվից։ Այդպիսով վերանում է եւ վրացին, եւ հայը, որից հետո քշվում են եւ Ռուսաստաններում կոտորվում Սիբիրներում։ Ահա թե ինչի համար ես հատկապես շեշտեցի այս տականքին եւ հատկապես շեշտեցի այս տականքին։ Իսկ այն, որ Հայաստանում խոսում են, որ Պուտինի ցանկությունն է, որպեսզի Հայաստանը մտնի Ռուսաստանի կազմի մեջ, դա հիմարություն է։ Ձեր կողմից արտահայտությունները, այդ բոլորը, ովքեր խոսում են, դա հիմարություն է։ Պուտինի, ուշադիր լսեք այստեղ, Պուտինի եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի միևնույն ժամանակ այստեղ կա Բոսֆոր Դարդանել եւ միգուցե եւ Թուրքիան էլ միասի, ոչ թե միանա Ռուսաստանին, այլ Թուրքիան ու Ռուսաստանը գաղտնի անգլիացիներից միացյալ ուժերով փորձեն պաշտպանվել եւ իրենց սրիկայությունները, որոնք թույլ չի տալու Անգլիան, կատարեն միասին, և դրանով պաշտպանվեց նաև ատոմային հարձակում և այլ հարձակումներից։ Դրա համար Պուտինը նախ այժմ կատարել է այդ Արցախի շրջափակումը, իսկ Արցախի շրջափակումից անմիջապես որոշ ժամանակ հետո այս տարի, միգուցե մինչև Փետրվար ամիսը, արդեն Նիկոլը հայտարարի, որ մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ, որպեսզի մեր արցախցիներին չկորցնենք։ 100,000 արցախցիների և արդեն 10,000 քառակուսի կիլոմետրի համար, այնտեղ այդքան էլ չի մնացել, Նիկոլը ամբողջ Հայաստանը տուրն է տալիս և դրանով փակվում է Վիտսոնյան Հայաստանի հարցը, հայերը ընդհանրապես հրաժարվում են դրանից, մտնում են Անդրկովկասյան Հանրապետության մեջ, որից հետո հայ վրացի քշում են Սիբիրներ և այդպիսով վերանում է Հայաստան, Վրաստան, հայ վրացի իրենց էթնիկ հողերում բնակություն հաստատելը։ Ահա այն հեռանկարային մինչև 30-ական թվականները, որոնք նախատեսել են թուրքերը ռուսների հետ, այդ մասին է ամբողջ խոսքը, և այս սրիկաները տանում են դրան, և Նիկոլին փայփայում, իբր իրար վրա հարձակվում են, մեկը մեկին չի սիրում, և այդպիսով գնում է այդ ճակատամարտը անգլիացիների դեմ։ Եվ այս Պուտինյան և Սերժ Լևոն Ռոբերտ լվացքատները այսօր պաշտպանում են Ռուսաստանի շահերը, նրանք չհասկանալով, որ երբ որ արդեն ալիբին, հայերը իրենց ալիբին կտան ռուսներին, ռուսները կտան ազերիներին, դրանից հետո նրանք աշխարհում այլևս ոչ մի ձայն չունեն և հարուստ կոչված այս սրիկաները նույնպես կվերանան։ Դրա համար այս տականքներին ավելի արագ պետք է վերացնել և բոլորին, քան մյուս տականքներին, կամ հասկացվի։ Նույնը, այս լվացքատները նույն ձևով մտածում են ամեն ինչի մասին, ինչպես Լևոնը բոլորի կնքահայրը, այս բոլորն էլ նույն իրավիճակում են։ Դրա համար արցախցիները գնացել են, որպեսզի Ռուսաստանին տրվի մանդատ, մանդատը երկարաձգվի։ Կարծես թե ՄԱԿ-ը տվել է Ռուսաստանին մանդատ և այդ մանդատը ցանկանում են երկարաձգել։ Որպեսի լավ հասկանաք, ազերին, ձեզ և վրացիներին բռնաբարելու ենքան, որ թողնելու հեռանալու եք երկիրը և Ռուսաստանում արդեն
Aur 40 milioni meci 2 cam 5 milionat, արդեն անհետանալու է, այդպիսով վերանալու է հայ կոչվածի հարցը։ Դրա համար այս անողնաշար անգլուխ տականքները բոլորը միասին կատարում են այդ բոլորը։ Միլիարդատեր լինելով հանդեր, սրանք կարող են հայոց բանակը համալրել ժամանակակից զենքերով, միևնույն ժամանակ ԱՄՆ-ը հայտարարում է նաև ասելով, որ դուրս եկեք հապկից և Ռուսաստանի գործընկերությունից, մեզ հետ գործընկեր լինելով, մենք ձեզ կօգնենք։ Եվ եթե մենք դիտարկենք այս ամենը, այս տականքներին, որոնք այս շարքում են նույնպես, այս բոլորը միասին գործում են մինչ օրս։ Նրանցից ոչ մեկը ոչ հեռացել է, նրանցից ոչ մեկը և ոչ էլ ցանկություն ունի հեռանալու։ Անունները փոխվել է ՀՀՇ-ն դարել ՀԿԿ, ՀԿԿ-ն էլ այսօր դարձել է Նիկոլի այդ ծաղր ու ծանակը, բայց այս բոլոր տականքները մինչ օրս գործում են։ Բոլոր ազգերի և ցեղերի համար կարևորագույնը ազգի պատիվն է և ազգի մանուկներին փրկելը, բայց սրանք ինձ թվում է արդեն մարդկային հատկություններից վերացել դարձել են անասնական գազանային հատկություններ, միայն բացելով սեյֆերը, որտեղ միլիոններ դարսած լինեն այդ թղթերը, որոնք ամերիկացիք ցանկացած պահի կարող են ոչնչացնել, ասել, որ դրանք թուղթ են և արժեք չունեն, ինչ ցանկանան նայել կարող են անել։ Եվ վաղը հետևները բաց պետք է մնան այս տականքները, միևնույն ժամանակ սրանք չունեն նաև հայրենիք, սրանց համար չկա նաև ազգի պատիվ։ Ամենաբարձրը մարդու համար պետք է լինի իր ազգը, իր ազգի պատիվը, իր նմանների պատիվը։ Միայն ընտանիքը դա շատ քիչ է։ Եթե ինչ-որ մի երկրում կամ մի երկիր ես գնում, նրանք չեն հարցնում, որ ընտանիքից ես, նրանք հարցնում են, որ ազգից ես։ Դրա համար սրանք այդպես էլ չհասկացան ազգ, ազգի պատիվը։ Եվ որ ես ասում եմ, սրանց բոլորին պետք է ընտանյոք հանդերձ գլխից խփել է ոչնչացնել, մի քանիսը նույնիսկ գրում են, ինչ սարսափելի մտքեր ունեք։ Ես սարսափելի մտքեր չունեմ, ընդհանրապես մաքուր պղնձի մեջ, որտեղ եփվում է ազգի ճաշը, մտնում են այսպիսի կեղտի վրա նստած ճանճերը, նրանց պետք է ոչնչացնել, ոչնչացնել այնպես, որ այլևս ծիլ չտան։ Դրա համար ես հին հայերի արքայից արքաներին և աստվածներին հարգել եմ, քանի որ նրանք տականքին վերասրել են մինչև օրորոցը։ Դրանից հետո հայերը միշտ կրեցին պարտություն, և որ տականքին ուղարկում էին այլ աշխատանքի կամ այլ տեղ կամ տականքի լակոտներին չէին վերասնում։ Սրանք այլևս մարդ կոչվելու իրավունք չունեն, քանի որ այսօր ոչ թե միայն աղքատ հայերի, այլ նաև իրեն ճակատագրի հարցն է։ Ձեզ ինչ է թվում, եթե դարձավ անդրկովկասյան հանրապետություն, ադրբեջանցին թողնելու է, որ սրանք միլիոնատեր լինեն, սրանց անմիջապես ինչ-որ գործի վրա պետք է կալանեն, ուղարկեն Սիբիրներ, և Հայաստանի մեծամասնությամբ 94% կողացված գումարները, որոնք գտնվում են Լևոնից սկսած մինչև սրանք այսպիսի տականքների տակ, այդ բոլորը պետք է ադրբեջանցիները յուրացնեն և սրանց Սիբիրյան բանտեր ուղարկեն, հետագայում ամբողջ ազգին ուղարկեն Սիբիր, մի մասն էլ փախչի կամ արտասահման կամ Ռուսաստան այլ տեղեր, անուն ազգանունը փոխելով ապրի, ինչպես նաև Օգանով կամ Բաղդասարև և այլն, նույնիսկ դա էլ չէ, ընդհանրապես փոխեն անուն ազգանունները և վերանա ազգ աշխարհի երեսից։ Եվ այսօր միակ
այն դեպքն է, երբ որ մեր շահերը այս մի փոքր կտորի համար, Զանգեզուրի համար, որի համար ամբողջ ազգը պետք է պարտական լինի նշդեին, նորից աշխարհի տերերի համար այս հարցը դարձել է օրհասական հարց, եւ նրանք սա երբեք ռուսին չեն տալու, եթե ռուսները ցանկանում են այս ձևով ցամաքային կապ ունենալ, ապա նրանք կտրելու են այդ կապը, եւ սա միակ դեպքն է, երբ որ ռուսները իրենց բացարձակ դեմքը ցույց տվեցին, եւ այս թշնամության պատճառով մենք կարող ենք ընդհանրապես հրաժարվել ռուս կոչվածներից եւ փակել ամբողջությամբ այս ճանապարհը, որը նաեւ Իրանի, Ընկաստանի, ԱՄՆ-ի, Անգլիայի եւ բոլորի շահերից բխող միակ պայմանն է։ Եվ քանի որ գիտեմ, պետք է հարց տաք, իսկ որտեղից գիտեք, որ կազմվելու է Անդրկովկասյան Հանրապետություն, Անդրկովկասյան Հանրապետության մասին դեռ 2017 թվականին, հիշեք, 2017 թվականին Պուտին, Էրդողան, Ալիև հանդիպման ժամանակ, գաղտնի հանդիպման ժամանակ, որը տեղի է ունեցել Սոչիում, եւ այդտեղ բարեբախտաբար իրական, որը իրեն համարում է մաքուր ցեղ ռուս, ոչ թե մոգոլա թաթար, այդ անձնավորությունը կապ ունի մեր հայերից մեկի հետ, եւ որից ստացել ենք այդ պատասխանը, որ Վրաստան, Հայաստան, Ադրբեջան դառնալու է Ռուսաստանի Անդրկովկասյան Հանրապետություն, եւ կենտրոնը լինելու է Բաքվում, Երևանը եւ Թիբիլիսին լինելու են մեծ քաղաքներ Անդրկովկասյան Հանրապետությունում։ Ինչպես նշեցի, միևնույն ժամանակ կմիացվի Մոսկվայի այդ շրջակայքում գտնվող ես ինչ մարզեն, ինչ փոքրիկ և այլն, Ռաստովսկայա օբլեստ, Կրասնադարսկայա, Կրասնադարսկի կրայ և այլն, և դրանք էլ կմիացվի, որ ցույց տան, որ միացել է, նաև Օսեթիա, Դաղաստան, Չեչնիա և այլն կմիանան նաև Հյուսիս Կովկասյան Հանրապետություններ, որպեսի դրանք նույնպես արանքում վերանան, չհասկանան ինչ ազգեն և այլն, ընդհանրապես կտրվի նաև մեկ անձնագիր Անդրկովկասյան Հանրապետության քաղաքացի։ Այս կեղտոտ ձևով դուք վերանալու եք, մենք վերանալու ենք աշխարհի երեսից։ Սա է նպատակը, դրա համար այսօր Արցախը փակվել է, որպեսզի բոլորից շատ սիրելի ձեր թագավոր, այս տականք, լֆիկի նման անգրագետ, անողնաշար և միևնույն ժամանակ սողուն լակոտը հայտարարի, որ մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ, Արցախը մեզ հետ միասին, բայց դառնում է այսպես։ Ահա թե ինչի միշտ շեշտել եմ, հատկապես վերջին տարիներին, որ ՀԱՊԿ, Ռուսաստան շատ կտրուկ ձևով կապերը կտրել, և մեկ գիշերվա մեջ ամերիկացիները, որպեսի կարողանան ներխուժել Հայաստան։ Հակառակ դեպքում սա ձեր կործանման ճակատագիրն է։ Այստեղ նաև կա մեկ մեծ նրբություն։ Որն է այդ նրբությունը։ Վերջում խոսենք
այդ ամենի մասին, բայց այժմ ասեմ այսքանը, որպեսզի պարզ լինի. Եթե հայերը լուր են մնալու, չեն դնելու իրենց առաջնորդին, Ղրիմը անցնում է Ուկրաինային, այսպես Ռուսաստանը ջան ասելով սրանց միացնում է իրեն, և ռուսները մտածում են այս ճանապարհով Թուրքիայով դուրս են գալու ամեն տեղ, բայց հենց այսպես մինչև Իրաքի սահմանը այսպես Թուրքիային և նոր Ռուսաստանին աշխարհի տերերը կտրելու են, սա դառնալու է Քրդստան։ Երկրորդ տարբերակը, եթե Պուտինը Ուկրաինայում արագ պարտվում է, ապա այդ դեպքում Հայաստանը և Արցախը անմիջապես հանձնում է թուրք ադրբեջանցիներին, և այստեղ նորից աշխարհի տերերը չեն փրկում Հայաստանը, ապա սա դառնում է նորից Քրդստան։ Իսկ եթե հայերը մինչև փետրվար ամիսը ոտքի չեն կանգնում և չեն դնում իրենց առաջնորդին, ապա այս ճանապարհը երբեք ռուսներին անգլիացիք չեն տա, և մի մասը Արցախ, Զանգեզուր, Նախիջևան կմիանա Իրանին, իսկ մի մասը Քրդստանին, և նորից այսպես կկտրեն։ Իսկ եթե, քանի որ Ռուսաստանը պարտվելու է և այստեղ տալու է սա Ուկրաինային, եթե հայերը ոտքի են կանգնում, ապա Հայաստանը լինում է այսպես։ Եվ նորից կտրվում է մի մասը Իրանով, մի մասը Հայաստանով կտրվում է Թուրքիա-Ռուսաստան կապը։ Եվ այս մասը նաև աշխարհի տերերը տալիս են Հունաստանին։ Եվ ինքը մնում է տուպիկի մեջ, մի կոմից սիրացիկ, որոնք չեն սիրում, մի կոմից Իրաքը, Իրանը, Հայաստանը, Հունաստանը։ Եվ այսպիսով կամաց տարիների ընթացքում ոչնչանում է այս ցեղը, որը եկել էր այստեղից։ Դրա համար ժամանակ չունեք, մենք ժամանակ չունենք։ Իսկ եթե ձեզ համար ցանկալի է Ռուսաստանի կազմի մեջ մտնել և հետո դառնալ Անդրկովկասյան Հանրապետության անդամ, խնդրեմ, կարող եք այդ ամենը կատարել, թքած ունեմ այդպիսի ազգի վրա։ Այժմ, քանի որ բոլորդ հասկանաք այս խոսքի իմաստը, եվրոպական խոսքի կուլտուրա, այսինքն անգլիական խոսքի կուլտուրա, որը օգտագործել է և Մակրոնը, և Բլինտենը, և որը օգտագործել է նաև Ամերիկայի նախագահը, տիրոջ լեզվով խոսել են այս երեքը, և ինձ թվում է այս տականքը և բոլորիդ հասկանալ է, որ մենք կարող ենք ձեզ օգնել, այսինքը քարը փեշերիցը թափ տվեք, Ռուսաստանին ասեք ռադեղի Հայաստանից, հապկից դուրս եկեք, և եկեք մեզ խնդրեք, որպիսի մենք օրենքով և աշխարհի օրենքներով ընդունենք, և մակին դիմենք, և գանք ձեզ օգնենք, որը երբեք չի կատարի այս տականքը։ Դրա համար, եթե Հայաստանում խոսում են Սերժան Նիկոլական այդ դավաճան կագեբեականները, որ բա ինչի՞ չի ԱՄՆ-ը կամ Ֆրանսիան կամ Եվրոմիությունը օգնում, նրանք ասում են իրենց խոսքը այդպես, նրանք չեն կանչում
ինչ որ մեկին իրենց աշխատողին եւ ասում գիտես ինչ լավ չես աշխատում գործից դուրս ես գալու նախ նրանք ասում են սա է քո գործը այսքանն է քո գումարը պետք է կատարես այս գործողությունը եւ որ տեսնում են դու թափթփված ես իրենց ասածը չես կատարում մի կոմես դրե իրենց ասածը կոզատ ձևով ես աշխատում Եվրոպական կուլտուրայի մասին եմ ասում։ Նրանք մի օր կանչում են եւ ասում են կներեք։ Մենք այլևս հնարավորություն չունենք շատ աշխատող պահելու։ Այս հաստիքը պետք է կտրվի, դուք հեռացված եք աշխատանքից։ Խնդրում ենք ստորագրեք եւ նոր աշխատանք գտեք։ Այլևս ոչինչ բառ չեն խոսում։ Հայերի նման չեն դնում ծամածրում, մինչև վերջ մի երկու ժամ էլ լաց լինում եւ Վերջում ասում, որ այսպես է կամ այնպես, կարճ կտրուկ նրանք ասել են, որ մենք կանգնած ենք ձեր թիկունքին, եթե դուք կատարեք այսքանը, իսկ դա Հայաստանը իբր ներկայացնող այս տականքը երբեք նրանց չի օգնի, նրանք այսպես թե այնպես այս հարցով ռուսին էլ թուրքին էլ գցելու են ամենավերջին շարքերը. Իսկ եթե Հայաստանում գտնվողները մտածում են, որ Նիկոլը ընտրված է կամ մյուսները, ապա սխալվում եք։ Եվ այստեղ քանի չեմ մոռացել նաև այն հարցի մասին, ինչ է Հայազգը քնած։ Հայազգը քնած չէ, Հայազգը չունի առաջնորդ։ Ճիշտ է, բևերը Նորմալ ծրագիր ունի եւ այդ մարդիկ իրոք Հայաստանը փրկելու համար ամեն ինչ կատարում են, բայց նրանք էլ առաջնորդ չեն։ Առաջնորդը պետք է լինի անվախ եւ առաջնորդը պետք է նաեւ ունենա թիկունք, առաջնորդի շուրջը պետք է հավաքվեն։ Հավաքվեն իրական մարդիկ, որպեսզի առաջնորդը իրեն առաջնորդ զգա։ Եվ առաջնորդը պետք է լինի մաքուր մարդ, առաջնորդը պետք է լինի ազնիվ և անվախ, որպեսի այդ հոշոտվող աշխարում կարողանա կատարի ազգի փրկությունը, ինչպես կատարեց Նեշտեն, Անդրանիկը և մյուսները, բոլորի անունները չթվարկեմ։ Նույն այսօր Հայաստանին պետք է առաջնորդ, Հայաստանին պետք է այնպիսի առաջնորդ, որպեսի ազգը հավաքվի նրա շուրջը, բայց ազգը նաև ցանկություն չունի ոչ մեկի շուրջը հավաքվելու։ Եվ իրականությունը նաև որ ազգը նաև դիտում է, որ Հայաստանում ոչ ոք գլխի չի խփվել, ոչ մեկը, որպեսի այդ տականքների մեջ ասվի, որ այսինչը վերացավ, սա վերացավ, սա վերացավ, սա վերացավ եւ այլն։ Այժմ Պուտինյան բանդայի մասին։ Պուտինյան բանդան դա սրանք են, որը ինքը ստեղծել է իր շուրջը, իբր ինքը ցարն է եւ սրանք ամեն մեկն էլ ունի իր փայատերությունը։ Եվ այստեղ միգուցե իմ սխալ հաշվարկի, միգուցե նաեւ ունեցած կարճ տվյալների պատճառով ես հաշվել էի, որ Պուտինը պետք է ունենա 1 տրիլիոն 117 միլիարդ, բայց ամերիկացիների հաշվարկով Պուտինը ունի 4 տրիլիոն 600 միլիարդ ԱՄՆ դոլար հարստություն, որոնք այս տականքի մոտ են, Այս մյուսներն էլ իրենց փայն ունեն և ենտեղ 70-30 փայաբաժինով և այսպես բոլորը փայատեր են, սրանք բոլորը այդտեղ փայատերեր են, նույնիսկ սա է Ռուսաստանում փայատեր։ Եթե այդքան գումարը 4-7 տրիլիոնը փորձենք հարյուրանոց, դոլարներով տեղավորել, դա Հանրապետության հրապարակում տեղ ու դաթար չի լինի։ Ինձ թվում է հասկացակ,
որ միայն այս տականքը, այդքան գողանալով, ինչ Ռուսաստանի մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը, որոնտեղ կա պետություն եւ այլն, եւ այդ պետությունը պետք է ապրի. Աշխարհի տերերը, նրանք գիտեն, որ իրենք տերն են, նրանց այդ միլիարդները պետք չէ, աշխարհի բոլոր փողերն իրենցն են, ցանկացած պահի այս խողովակը փակում են, եւ այս խողովակի գումարները գնում են իրենց, սրա խողովակն են փակում, այս գումարները համաշխարհային բանկերից, հրանգները տալիս են, գնում են իրենց, դրա համար նրանց գումար պետք չէ, նրանք միակ անձնավորությունն են, ինչպես ասում են, աստծուն փող պետք չէ, իսկ այս մնացած տականքներին գումարներ է պետք, եւ սրանք ազգը եւ Հայաստան եւ Ռուսաստան եւ նույնիսկ Թուրքիան սա թալանել, ավերել են, եւ այսօր դուք եթե մտածում եք, որ պետք է ազնիվ հայերի հետ վարվեն, ապա այդ Ռուսաստան կոչված մոգոլա-թաթարների համար միշտ էլ Կովկասը եղել է միակ ճանապարհը առանց Եվրոպայի, քանի որ Եվրոպայով պետք է անցնեն Գերմանիայով, պետք է անցնեն Ֆրանսիայով, Անգլիան է այնտեղ, վերևից Շվեդիա, Նորվեգիա, իսկ ներքևից իրենց համար իրենց Թուրքիան է, Իրանին կարող են մի քիչ նեղել, որովհետև ատոմային զենք չունի, եւ այդպիսով դուրս գալ. Ռուսների համար, Ռուսաստան կոչվածի համար ամենաչնդումված ազգը եղել են հայերս եւ վրացիները. Մյուսները դրանք իրենց մուսուլման ցեղատեսակներն են, քանի որ դաղստանցիք, չեչենները, ինգուշները նրանք նույնիսկ տեղյակ չեն, որ ունեն հայկական ծագում, նույնը վրացիների ծագման մեջ կա հայկական արմատներ, մի մասն էլ հունական արմատներ, վրացիները երկու ազգատեսակի խառնուրդ են, եւ եթե մտածում եք, որ այս տականքը պետք է լինի Ռուսաստանի ցարը եւ հայերը պետք է լավ ապրեք, ապա այդ մի խոսք նշեմ նորից, որպեսի ձեզ համար պարզ լինի, նույնիսկ Խրիմյան հայրիկը ժամանակին ասել է, այդ երկրում ես միայն տեսա ծուռումուր ցեխոտ փողոցներ, հարբած տղամարդիկ եւ անբարոյական կանանց, ուրիշ ոչինչ դուք այդտեղ չեք տեսնելու այդ երկրում, եւ չեք տեսնելու այն կուլտուրան, այն զարգացումը, որը ապրում է աշխարհը, չկա այնտեղ այդ ամենը, դա այդ ամենը կեղծիք է, նույնիսկ այս տականքին, որին Եվրոպայում պատրաստեցին եւ ուղարկեցին, Ելցինին ստիպեցին, որպեսի կառավարությունը հանձնի այս տականքին, նույնիսկ այս տականքը սրա հետ միասին այսօր փորձում է շրջանցել աշխարհի տերերին, որը դա անընդունելի է, նրանք ավելի շուտ են հասկանում, քան այս ոչխարները կարող են այդ ամենը կատարել, քանի որ նրանք գիտեն ինչպես ում վճարել, որտեղ ում ունենալ, որպեսի բոլոր տվյալները ունենան, թե իրենց ուղարկած լրտեսները ինչպես են աշխատում եւ որտեղ ինչպիսին են, իսկ ինչ է սպասում Արցախին եւ Հայաստանին. Հունվարի 4-ի հանդիպման ժամանակ, ավակների հանդիպման ժամանակ, այսինքն առաջի կատեգորիան, որոնք ավելի մեծ ձայն ունեն եւ նրանք են հանդիսանում ամեն մեկը, օրինակ Ամերիկա Միացյալ Նահանգների տերը այսօր Անգլիայի թագավորի օրեխպոր տղան է, մյուսը այդ վերին կատեգորիայի հանդիպման ժամանակ, թարգմանություն, հայերի մասը տևել է մոտ 7 րոպե, մի մասին եմ այստեղ խոսում, հայերը մինչև կոկորդը խրված են ռուսական աղբի հաճույքների մեջ և ամեն ջան գործադրում են մնալ այդ մեր իսկ ստեղծած անմարդկային
ու ցեղի մեջ խրված ցեղի ոտնամանների տակ։ Ճշգրիտ թարգմանությունը այսպիսին է. Իրանի միջոցով տրվեց ևս մեկ շանս, բայց հայերը մարմաջի մեջ են. Եթե այդ Հնադարյան ազգը չի կարող ունենալ նորմալ և ոչ ծախված առաջնորդ, ապա նա ավելի շուտ կվերանա, քան մենք կհասցնենք օգնել նրանց։ Այսինքն այսօր Հայաստանին պետք է որպիսի ունենա առաջնորդ։ Դուք պետք է ընտրեք ձեր միջից առաջնորդ, որը ոչ մի կապ չի ունենա ոչ Պուտինյանների հետ, ոչ աշխարհում որևէ մեկի հետ և նորմալ կբանակցի, անվախ կբանակցի ամերիկացիների հետ։ Ինչու չեմ շեշտում անգլիացիներին, այլ շեշտում եմ Ամերիկա և Ֆրանսիա։ Քանի որ որոշ դեպքերում նաև ընտանիքը ընտանիք, բայց 143-ը իրար մեջ նույնպես ունեն առու ծախվելիք։ Եվ հենց այդտեղ մեր շահերը ավելի շատ համընկնում է Ֆրանսիայի և ԱՄՆ-ի հետ։ Իսկ ԱՄՆ-ը դա այսօր աշխարհի տերերի ամենաուժեղ աջ ձեռքն է։ Եվ այս շանսը բաց թողնելուց հետո հայրես աշխարհի երեսից ընդհանրապես կվերանանք։ Եվ եթե ես միշտ ասում եմ մեկ ամիս, դուք էլ հանգիստ քնած եք մտածելով, որ այդ մեկ ամիսը անցավ ոչինչ չեղավ, դա այդպես չէ։ Եվ եթե մենք դիտարկում ենք ահա այս քարտեզը, Հայաստանի այս փոքրիկ հանրապետություն կոչվածը Նիկոլի ասաց 29,100 քառակուսի մետրով, այսպիսի թշնամական երկրների հետ, չի կարող Հայաստանը զարգանալ, դրա համար նաև Անգլիան պահանջել է ՄԱԿ-ից և քննարկում են դա, որպեսզի ծովային կապ չունեցող երկրներին տրվի հնարավորություն ծովային կապ ունենալու համար, իսկ Հայաստանի անձնագիրը, ինչպես գիտենք, ամեն անգամ չշեշտեմ, որը այդ բևեռն է ներկայացնում, Հայաստանի անձնագիրը մեզ լրիվ հնարավորություն է տալիս առանց խնդրանքի, որ ծովի հետ կապ ունենանք, մենք ունենում ենք ծովի հետ մեր կապը։ Եվ այսօր նորից քնած մնալով ոչինչի չեք հասնելու։ Ինչի համար այսօր խոսեցի այս մասին, որ նրանք տեղյակ են, թե ձեզ հետ ինչ է կատարվում, նրանք տեղյակ են, որ ձեր մեջից կան տականքներ, այսպիսի տականքներ, որոնք նրանց հետևն են պատճում և նրանց շահերն են սպասարկում։ Ասացի նրա համար, որպիսի հասկանակ, որ սրանց մի խոսքը նրանք հայերի պես չեն մանրվում, ջանիդ մերնեմ, ղուրբանը տեղնեմ, էսպես, էնպես, նրանք ասում են, մենք պատրաստ ենք ձեզ օգնելու, քանի որ կա համաշխարհային օրենքներ, պատրաստ ենք, առաջին դեմք ասում է, պատրաստ ենք ձեզ օգնելու, այսինքն հրաժարվի այդ ցեխոտ կեղտոտ երկրից, մեզ առաջարկություն արա, և մենք մեկ գիշերվա մեջ հաջորդ օրը արդեն ձեր կողքին կանգնացեք։ Ահա այն ամենը, որը ձեզ խափում են, թե ինչի չի ԱՄՆ-ը կամ Ֆրանսիան մեզ օգնում։ Էլ ինչպես օգնեն։ ԱՄՆ-ը Ֆրանսիայի միջոցով, Մակրոնի միջոցով, իմիջալոց Մակրոնի երևի ամենաաներես մարդն է, որ հայերը չեն ցանկանում փրկվել, իսկ նա փորձում է հայերին փրկել։ Ամենա աննամուս մարդն է Մակրոնը։ Բլինքենի և Մակրոնի միջոցով 1000 անգամ ձեզ 1000 ձևով ասել են,
գիտենալով, որ տականք եք եւ անհասկացող, էլ ինչպես ասեն մարդիկ, որ մենք ձեր կողքին կանգնած ենք, ոչ թե ձեր կողքին կանգնած են ձեր գեղեցիկ աչքերի պատճառով, այլ կանգնած են նրա համար, որ այսօր նրանց շահերը ձեր շահերի հետ համընկնում է, եւ իրենց դրած բորենիներին, թուրքերին եւ ռուսներին փորձում են տարածաշրջանից հեռացնել եւ իրենց համար ստեղծել հոյակապ մի ճանապարհ 3 միլիարդ տանով Չինաստան, Հնդկաստանով եւ Ասիայի ձեկող բոլոր այդ հարստությունները, որպեսի Հայաստանով անցնեն, մի մասն էլ Հայաստանում։ Եթե դուք չեք ցանկանում լավ ապրեք, ձեզ հաճելի է թուրքական շորեր հագնել, թուրքական պեչենիններ ուտել եւ որից հետո դառնալ Ալիևի ճորտը, խնդրեմ, որոշեք։ Եվ ցանկացած ձևով, բացի Ամերիկային օգնություն խնդրելը, Ռուսաստանին եք միանում, ապա այդ դեպքում դառնում եք Անդրկովկասի Հանրապետության անդամ, ունենում եք, Բաքվից է գալիս ձեր անձնագրերը, Անդրկովկասյան Հանրապետության քաղաքացի, որից հետո վերանում եք աշխարհի երեսին։ Երկրորդը, չեք խնդրում, իբր Ռուսաստանը ձեզ օգնելու, Ռուսաստանը հետ է քաշվելու, ազերին ու թուրքը ոչնչացնելու են, միանալու եք Թուրքիային կամ Ադրբեջան։ Միակ ձեր ճիշտ քայլը, հայերիս ճիշտ քայլը, այս դեպքում մեր շահերը համընկնում են եւ Իրանի հետ, եւ Հնդկաստանի հետ, եւ Ֆրանսիայի հետ, եւ նույնիսկ Անգլիայի հետ, Անգլիայի 90% շահերը մեզ հետ նույնպես համընկնում են, եւ ԱՄՆ-ի հետ, ամենակարևորի հետ, մեր շահերը համընկնում են, խնդրել նրանց բերել օգնության եւ փրկել եւ հայերիս, եւ հայերիս պատիվը, եւ հայերիս էթնիկ խողը։ Եվ այսօր ասում եմ, որ Արցախը շրջափակման մեջ է, դա Պուտինն է արել նրա համար, որպեսի Արցախը նվեր տա ազերիներին, եւ այս երկու տականքները գնացել են դրան։ Արցախի պատճառով Հայաստանը 30 տարի զրկանքներ է կրում տարբեր ձևերով, երկաշարժն է եղավ Արցախի պատճառով, Բաքվի 300,000 հայերն էլ ոչնչացան Արցախի պատճառով, արցախցիների պատճառով Հայաստանից 4 տրիլիոն հարստություններն էլ ոչնչացան, անհետացան, այդքան զոհեր, այդքան Հայաստանից հեռացածներ, հիմա Արցախը տալիս է սկուտեղի վրա Հայաստանին, Ադրբեջանին, եւ արցախցիները փորձում են, որ Մակրոնին խնդրել են, որ Պուտինի շահերը պաշտպանի։ Այժմ այսքան։ Եթե արցախցիները հեռանում են Արցախից, ինչ է տեղի ունենում, սա մնում է Ադրբեջանին։ Եթե արցախցիները մնում են եւ խնդրում են Ռուսաստանին, Ռուսաստանի կազմի մեջ մտնեն, ինչ է տեղի ունենում, նորից միանում են Ադրբեջանին։ Եթե արցախցիները չեն դիմում, չեն ոչնչացնում այս տականքներին եւ չեն դիմում, օրինակ, Ֆրանսիային կամ Ամերիկային, ինչ է տեղի ունենում, Ռուսաստանը հայերին այստեղից բերում է այստեղ եւ տարածությունը մնում է ադրբեջանցիներին, այսինքն արցախցիները եւ հայերը ունեն միայն մեկ ճանապարհ՝ դիմել հզորներին։ Եվ ինչի՞ չէ Ռուսաստանի եւ հայերիս շահերը համընկնում, եւ ինչի՞ պետք է Ռուսաստանի եւ հայերիս շահերը համընկներ, որտեղ է մեր շահերը, որ պետք է համընկներ, ինչ են ռուսները անելու Հայաստանում, եթե նույն ցեղատեսակն են, նույն Ուրալից այն կողմ եկած ցեղատեսակներն են, եւ ազերբեջանցիները, եւ թուրքերը, եւ Ռուսաստանի
80% է, չհաշված այն մի քանիսը, որ եվրոպական ցեղերի հետ խաչասերվել են եւ իրենց 50%-ից ավելին եվրոպական արյուն է, մնացած 96%-ը իրենց հայրենակիցներին նրանք պետք է ոչնչացնեն հանուն հայերի, եւ միևնույն ժամանակ միակ ճանապարհը Բոսֆոր Դարդանելն է մնացել եւ Զանգեզուրը, որով Ռուսաստանը աշխարհի հետ կապ է ունենալու, մենք էլ այս կապը կտրում ենք եւ ուզում ենք Ռուսաստանը լավ լինի։ Մեզ հետ Ռուսաստանի շահերը երբեք հայերի, վրացիների, ուկրաինացիների, բելարուսների, լեհերի, Մերզբալթյան հանրապետությունների, միջին ասիական հանրապետությունների երբեք լավը չի կարող լինել, քանի որ եթե Ռուսաստանի տարածությունը լավ լիներ, այդ տորֆը ժամանակին այրվում էր, հայերը վաղուց այնտեղ գնացած կլինեին եւ նաեւ բնակություն կհաստատեին այնտեղ, ինչեն հայերը վերցրել Եվրոպան մինչեւ հին հայերը բասկերից սկսած մինչեւ Ղազախստանի վերևը եւ այդպիսով ներքև եւ Արայի թերակղզին կամ Աֆրիկայի հյուսիսային մասը, եւ ինչի չեն վերցրել օրինակի համար Մոսկվա, Լենինգրադ կամ Ուրալ, Ուրալից այն կողմ, քանի որ այդտեղ բնակություն էլ չի եղել, իրենց հարստություն որքան պետք է եղել բերել են, դա իրենց նույնիսկ պետք էլ չի եղել, դրա համար այդ ցեղատեսակներին անգլիացիները բերեցին, բազմասրեցին, նաեւ մեր ստեղծած հացատիկային կուլտուրաները աճեցնել սովորեցրեցին, կարողացան ապրել, թալանել սրան նրան, մինչև այժմ թալանով են միայն ապրում, Թուրքիան Սիրիային թալանեց, Իրաքին թալանեց, նույնը Ռուսաստանը թալանում է բոլոր երկրներին, ինչով են նրանք կարողանալու ապրեն, կամ գետնի տակի եղածն են վաճառում, կամ թալանում են, եւ ինչ ենք մենք սպասում նրանից, եթե աշխարհը ունի մեկ տեր, մենք տիրոջ երեսին թքում ենք եւ ասում ենք, որ չէ, քո դրած այս տականքը այս բորենին լավն է, մենք այս բորենու հետեւը պետք է համբուրենք, ինչ եք դուք սպասում, որ աշխարհի Տերը ձեզ համար որևէ լավ բան կատարի, հասկացեք, եւ այսօր Հայաստանում եթե կա մի նորմալ մարդ, նույնիսկ ոչ Հայաստանում, հայ, որը կարող է լինել ձեզ ղեկավար, ընտրեք նրան եւ բոլորդ ոտքի կանգնեք, սողալով մահանալը մեկ տարի հետո կամ նույնիսկ մինչեւ 30-ական թվականները 7 տարի հետո, նույնն է ինչպես այսօր Սատկեի, դրա համար Անդրկովկասյան Հանրապետության քաղաքացի լինելն է ձեզ համար պատվաբեր, թե այսօր ոտքի կանգնել եւ փրկել, դա վերաբերվում է նաեւ 10 միլիոն հայերին, որոնք պետք է վերադառնան Հայաստան եւ Լևոն Նիկոլյան բանդան տապալեն, այսքանը, այլևս ոչինչ չունեմ ասելու, հասկացեք, որ աշխարհի տիրոջ համար մենք անորոշ իրավիճակի մեջ ենք, քանի որ մենք չենք կարող հրաժարվել Ռուսաստանից, Նիկոլին ոտնատակ տալ, ընտրել մեր մեջից մի նորմալ մարդ, քան այս տականքներին եւ մյուս տականքներին, որպեսի երկրորդ անգամ չցուցադրեմ, եւ այդպիսով գնանք տիրոջ դուրը եւ ասենք, Տեր, եկել ենք, որպեսի քո օրհնությունը ստանանք, մեր էթնիկ հողում ապրենք եւ ծառայենք աշխարհի տիրոջը եւ աշխարհի համար լինենք այնպիսին, ինչպիսին Տերը կցանկանա, հասկացեք, աշխարհում կան բարեր, օրենքներ, կան սովորություններ, եւ այսօր եթե մենք չենք, նրանք են աշխարհի Տերը, ապա պետք է նրանց համապատասխան ձևով դիմել, ասել եւ հասկանալ, որ աշխարհը այդպիսին է այսօր, չկա այլ ձև, այսքանը։